բարև ձեզ տիկին Ռուզաննա։ Բարև ձեզ։ Ձեզ իրավունք թերթից Իլոնա Նազարյան լրագրողան հանգստացնում։ Լսում եմ Իլոնա ջան։ Տիկին Ռուզաննա, մենք առիթ ունեցել ենք խոսել ձեզ հետ Արցախյան պատերազմի թերևս ամենաթեժ օրերին, եւ դուք անդրադառնալով պատերազմի ելքին կանխատեսել էիք, որ հաղթելու ենք, բայց մենք տեսանք, որ ունեցանք հակառակ պատկերը, կապիտուլյացիա, հազարավոր զոհեր, անհետ կորածներ եւ գերիներ ունենք այսօր։ Ինչու այդ կանխատեսումները, որոնց մասին դուք լավատեսական կանխատեսումներ էիք իրականացնում, ցավոք չունեցանք, թե դեռևս հաղթանակը առջևում է։ Կխնդրեինք ձեր մեկնաբանությունը։ Այո, դու ճիշտ ես, Իլոնա ջան, հաղթանակը դեռ առջևում է, մենք դեռ չենք, դա դեռ վերջը չի, դեռ վերջը չի, պատերազմը չի վերջացել, մենք հետ ենք բերելու մեր հողերը, և ավելին ասեմ, ավելի ենք առաջ գնալու, այսինքն մեր շատ հողեր ենք հետ բերելու, ոչ միայն նրանք, որ հիմա, որ ասելով ժողովրդի մենք չենք պարտվել, մենք դեռ ամեն ինչ առջևում է, և իմ ասածին ես ժամկետ չեմ ասել, ես ասել եմ, որ մենք անպայման հաղթելու ենք, բայց երբ դա ես ոչ մեկ չի կարող ասել, Աստված առաջ։ Ձեր կանխատեսումներից թերևս մեկն էլ իրականացավ, դուք նշել էիք մեր նախորդ զրույցում, որ մեր հաղթանակը, մեր այսպես մեզ այդ ծանրագույն վիճակից հանելու է Ռուսաստանը, մենք Ռուսաստանի օգնությամբ ենք կարողանալու այդ իրավիճակից դուրս գալ, և թեև այո, մենք ունեցանք պարտություն, կորուստներ, սակայն այնուամենայնիվ վերջին պահին Ռուսաստանը մեզ իր օգնության ձեռքը մեկնեց։ Ուշացումած օգնությունը եկավ, շատ ուշացրեց Ռուսաստանը, բայց ես տեսնում էի դա, որ Ռուսաստանը օգնելու է մեզ։ Տիկին Ռուզաննա, դուք նշեցիք, որ պատերազմը չի ավարտվել, երբ է, հա, այսինքն երբ է ի վերջո Հայաստանի Հանրապետության Արցախ աշխարհին խաղաղություն գալու։ Խաղաղություն կլինի այն դեպքում, երբ մենք բոլորս միավորվենք և չարություն չլինի մեր ժողովրդի մեջ, որովհետև շատ այսօր չարը, չարը ենքան շատ է, որ այդ ագրեսիան, այդ էներգիան, ագրեսիայի էներգիան լրիվ պատել է մեր Հայաստանը, պետք է միաբանվեն ու միանան, ոչ թե չարով լցվեն միմյանց հանդեպ, այլ միանան և հարցերին լուծում տան խաղաղությամբ, ոչ թե կռվով ու իրար վիրավորելով, իրար քարկոծելով, աթոռի կռիվ է գնում հիմա։ Ես արդեն ես վերջերս չեմ էլ նայում այդ նորությունները, ես իմ կանխատեսումներն եմ, ուղղակի ես գիտեմ, որ մյուս տարի էլ է լինելու դեռ, շատ բաներ է բացահայտվելու, շատ բաներ, անսպասելի բաներ է բացահայտվելու, գնալով սաղ այդ կծիկը բացումը։ Նկատի ունեք քաղաքական դաշտում, Տիկին Ռուզաննա։ Քաղաքական դաշտում շատ բաներ է բացահայտվել, այո, դեռ ամեն ինչ առջևում է։ Տիկին Ռուզաննա, ի վերջո ում ձեռքում է փրկության բանալին։ Աստծո ձեռքը, Աստծո, ոչ մարդ չի կարող փրկել մեր Հայաստանը, միայն Աստված, և մեր սերը, մեր հանգանքը միմյանց հանդեպ, դա միայն կփրկի մեզ, ոչ թե աթոռի կռիվ տալ, այլ լուրջ վերաբերվել այդ հարցին։ Նստպավորությունը մարդկանց ուզում են, հա, ասենք Փաշինյանին հանեցին, հետո, ով է գալու Փաշինյանի տեղը, անցյալների մասին խոսք չկա, ես չեմ տեսնում անցյալներից, ոչ մեկին, չի լինելու, մեզ պետք է խելացի, գրագետ, սրտացավ, հայրենասեր, առաջնորդ, ինչ-որ մի նոր մեկն է գալու։ Այդ նոր մեկը Ռուսաստանի հետ որևէ առնչություն ունենալու է, Տիկին Ռուզաննա։ Թող ունենա Ռուսաստանի հետ, բայց լինի սրտացավ, հայրենասեր, և կուշտ, աչքը կուշտ մեկը, միգուցե ես շատ բան եմ ասում, գրուբը դա գվարյու, նու էտը, ոտ, ես տա վիժում, էտպես եմ տեսնում։
Իդեպ դուք վստահ են տեղյակ եք հետևում եք, որ այս վերջին մեկ ամսվա ընթացքում Հայաստանի ներքաղաքական կյանքում որոշակի զարգացումներ են տեղի ունենում, այսօր հանրությունը փողոց է դուրս եկել, հենց այս պահին էլ մեր զրույցի ընթացքում փողոցում ակցիաներ են իրականացվում։ Հարցը ձեզ հետևյալն է, Տիկին Ռուզաննա, ի վերջո այս 2020 թվականը մենք ավարտելու ենք Նիկոլ Փաշինյանի հրաժարականով, թե Փաշինյանը շարունակելու է պաշտոնը ավարել։ Նայեք, ես ինչ ոնց եմ դիտեմ, ես բոլորի մինչև այդ հարցին չեմ պատասխանի, որովհետև իրավունք չունեմ դա բաներ ասելու, բայց Փաշինյանին վտանգ ես ստացնում, այդ մի բանը կարող եմ ասել, ոչ մի լավ բան չեմ տեսնում Փաշինյանի կյանքին, վտանգ ես ստացնում, ես շատ ուզեմ, որ ինքը դրա մասին մտածի ու զգուշ լինի, այդքան բան։ Իսկ մնացածը ես դեռ չեմ տեսնում հարցի լուծում մինչև տարվա վերջ։ Լավ, Տիկին Ռուզաննա, նաև խոսենք եկող տարվա մասին, 2021 թվականի մասին, առհասարակ 2021 թվականը ինչ կբերի Հայաստան աշխարհին, Արցախ աշխարհին։ Կռիվը դեռ չի վերջացել, լինելու են բաներ, կրակոցներ, տենց սահմանի վրա ինչ-որ բաներ լինելու է, բայց էլ ես տարվապես չի լինի իհարկե։ Իսկ Հայաստանի ինչ է ստասվում, Հայաստանի դեռ ոչ մի բան, այ ոնց կանք տենց մնալու ենք մյուս տարի, ցավոք այդպես եմ տեսնում, ոչ մի լավ բան դեռ։ Հնարավոր է ավելի վատանալ իրավիճակը։ Ես տեսնում եմ կռիվներ, ինտրիգաներ, բացահայտումներ, այդ ոչ հիմա կա, այդ էլ շարունակվում է դեռ, սենց խառաշփոթ բաներ եմ տեսնում մյուս տարի, կարող է մյուս տարվա ինչ-որ կեսից հետո մի բան փոխվի, դեպի աշուն ինչ-որ մի բան փոխվի, բայց մինչև ամառվա մեջ, մինչև ամառ չեմ տեսնում ոչ մի փոփոխություններ դեպի լավը։ Կռիվ, չորս կողմը կռիվ եմ տեսնում, թե հանրության մեջ, թե սահմանում, թե իրար մեջ, իրար ուտում են, այդ եմ տեսնում միայն, ոչ բացի լուծում չեմ տեսնում, անգամ որ Փաշինյանը հրաժարվի, մեկա այդ կռիվը գնում դեռ, ես չգիտեմ ինչա կատարում, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել մինչև վերջ, պարզ չի դա, դեռ վերևի այդ մեր ուժերին պարզ չի, հասկանում եք, այդ վերին ուժերին դեռ պարզ չի, իրանք էլ են խառնվել, չգիտեն ինչ անեն, մեր հայի ձեռքը, շատ լավ, որովհետև սեր չկա, սեր չկա, պետք է իրավ սիրեն, որ այս հարցը լուծվի դեպի լավը, սիրով միայն կարող է այդ հարցը լուծվել, ոչ թե իրար քարկոծելով, իրար վիրավորելով ու փոխանակ լուրջ հարցերով զբաղվեն, ընկել են ինչ հետևից, շատ լավ, զինվոր ենք կորցել, փոխանակ սուքա մեր Հայաստանում, ամբողջ աշխարհի հայությունն է ցքում, իրանք իրար ընդեմ ուտում են, արդեն անգամ զզվելի է, ես չեմ ուզում մտնեմ ոչ Facebook, ոչ մի տեղ, չեմ էլ նայում ես էլ վերջի լուրերը, այդ ամեն ինչը, զզվելի է դարձել բոլորիս համար, մենք Հայաստանից դուրս ենք և մենք արդեն հոգնել ենք այդ ամեն ինչից։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ, Տիկին Ռուզաննա ջան, շնորհակալություն, Ռուզաննա ջան, հաջողություն բոլորին, համբերություն և սեր։